Ժողովուրդ ջան, բարև, ուրեմն նորից, ուրեմն ձեր նամակների հիման վրա նորից մեծ քանակությամբ նամակներ եմ ստացել, որ PUBG Mobile-ի տուրնիր էլի կազմակերպեմ։ Ժողովուրդ ջան, արագ ասեմ, միջոզում ասեմ, դուք մեկա վիդեոն կարաք նայեք, ուրեմն նայեք, ես մազս միատել է, գնանեց, ուրեմն նայեք ինչ է կամ, ժողովուրդ ջան, ամսի 24-ին նորից կազմակերպում եմ PUBG Mobile-ի տուրնիր։ Մենակ հեռախոսով խաղացողների համար։ Կամպյուտերով խաղացողները ընդհանրապես գործ չունեն։ Ուզում եք խաղալ, հեռախոսի մեջ քաշեք, եկեք խաղացեք։ Ուրեմն PUBG Mobile-ի տուրնիր ամսի 24-ին Հայաստանի ժամանակով ժամը 8-ին իրիկունը։ Երրորդ դեմքով սոլո Errangel Cartez-ում։ Երրորդ դեմք սոլո Cartez-ը Errangel։ Ուրեմն գրանցվելու համար մուտքավճարը 75 ռուբլի, 75 ռուբլի, ժողովուրդ, որպեսզի ուշադիր լսեք ինչ եմ ասում, առաջի տեղ, երկրորդ տեղը, երրորդ տեղը ստանան մրցանակներ, համապատասխան նրան ինչքան մասնակիցներ կլնեն, ու հավատացեք, ասենք քիչ մասնակիցներ չեն լինի, որովհետև դուք չնայած ինձ չի հետաքրքրում իրականում ինչքան մասնակից կլինի, ձեր համար եմ անում, եկեք խաղացեք, կլնեք 20 հոգի, 20 հոգու հավաքածով մրցանակային ֆոնդը կլինի, կլնեք ոնց որ միշտ 100 հոգի, ավելի լավ, դուք գիտեք, ինչևէ, կազմակերպում եմ նորից PUBG Mobile-ի տուրնիր, ամսի 24-ին երրորդ դեմքով սոլո տուրնիր, մենակ հեռախոսով խաղացողների համար, 75 ռուբլի մուտքավճարով, 75 ռուբլի եմ դրել գոնե նրա համար, որ առաջ երկրորդ երրորդ տեղերը կարանան ստանան շահումներ, ու էտի հիանալի այմ կարծիքով, գոր բան չմորացա, ասեմ, էտ էլ իշացրա, էտ էլ երեբի, սաղտոշնի ասել եմ, որմանա, այ բան չմորանում, ա, մորացել եմ, տես չես չես ասում, ժողովուրդ, ամսի 24-ին չեք կարա դոնատ անեք, բոլոր դոնատները մինչև ամսի 24-ն, մինչև ամսի 23-ի գիշերը վերջ, սյո, դոնատները պրծնում ա, ամսի 23-ի պրծնում եք դոնատ անելը, ամսի 24-ին ոչ մի դոնատ, ժողովուրդ, 75 ռուբլի մուտքավճար, որպեսզի ստանան, ինչ, ոնց էր, հա, ինչ-որ ֆեկա տուրնիր, հա, ձեզ ֆեկա տուրնիր ակաունտով մարդ դրուժից կտա, բոլորդ ուշադիր կլնեք, անցյալ անգամապես անուշադրության չմատնեք, որ կարենաք մասնակցեք տուրնիրի, ժողովուրդ ջան, սյո, ես էի ուզում ասեի, ժողովուրդ ջան, այսքան բան, կհանդիպենք ամսի 24-ին տուրնիրի ժամանակ, խզարեք, դավայցի,